Ամենահետաքրքիր գաղափարները միշտ չէ, որ ծնվում են գրասենյակներում։ Երբեմն դրանք ծնվում են վրաններում, քննարկումների ու հարյուրավոր ստարտափների միջավայրում։ Seaside Startup Summit-ը այս տարի կրկին համախմբել է հարյուրավոր մարդկանց մեկ նպատակով՝ ստեղծել վաղվա տեխնոլոգիական լուծումները։ Այդ լուծումների շարքում իր նոր հարթակը ներկայացրեց նաև ID Bank-ը։ Summit-ի բեմում Rate Trading-ի հնարավորությունների մասին խոսեց հարթակի կոմերցիոն ղեկավար Հմայակ Ավանեսյանը, ներկայացնելով արտարժույթի առքուվաճառքի նոր մոտեցումը Հայաստանում։ Ներկայացնում ենք Rate Trading հարթակը, որը նորություն է Հայաստանում։ Այն թույլ է տալիս ձեզ գնել և վաճառել 9 տեսակի արտարժույթ հարթակում առկա շահավետ փոխարժեքներով։ Հարթակը նախատեսված է ինչպես ֆիզիկական, այնպես էլ իրավաբանական անձանց համար և հնարավորություն է տալիս առցանց իրականացնել արտարժույթի առքուվաճառք դրամով, դոլարով, եվրոյով, ինչպես նաև ֆունտով, դիրհամով, յուանով, իենով և ֆրանկով։ Հարթակն օգտատերերին հնարավորություն է տալիս ընտրել տվյալ պահին առկա լավագույն փոխարժեքը և կատարել գործարքը։ Բացի այդ, կարելի է առաջարկել նաև սեփական գինը։ Հայտը բավարարելու դեպքում բանկի հետ գործարքը կկատարվի ավտոմատ կերպով։ Հարթակից օգտվող իրավաբանական և ֆիզիկական անձինք կարող են առաջարկել իրենց փոխարժեքը, որը էլ ավելի շահավետ է դարձնում արտարժույթի փոխարկումը։ Նախընտրելի փոխարժեքն առաջարկելուց հետո օգտատերը սպասում է հաստատման։ Գործարք իրականացնելու մյուս տարբերակը շուկայում տվյալ պահին առաջարկվող նախընտրելի փոխարժեքն ընտրելն է։ Հարթակի աշխատանքը կառուցված է ID Bank-ի թվային ենթակառուցվածքի հետ ինտեգրման հիման վրա։ Օգտատերը պարզապես գրանցվում է Rate Trading-ում, անվտանգ սինքրոնացնում իր բանկային և առևտրային հաշիվները և անմիջապես իրականացնում արտարժույթի գործարքներ։ Պարզ ինտերֆեյսի, ամբողջությամբ թվայնացված գործընթացների և առաջատար թվային բանկի աջակցման շնորհիվ Rate Trading-ը դառնում է հարմար գործիք նրանց համար, ովքեր փնտրում են շահավետ փոխարժեքներ և գնահատում իրենց ժամանակը։